Այս նուրբ շերտերով բերանում հալչող տորթի բաղադրատոմսը ձեզ մոտ անպայման պահպանեք ու փորձեք դուք էլ պատրաստեք, անմահական է ստացվում։ Սպարտակ տորթի ամենահամեղ բաղադրատոմսն է, որը դուք երբևիցե փորձել եք։ Խմորի համար մեզ հարկավոր է 1 բաժակ կաթ, 2 ձու, 1 բաժակ շաքարավազ, 4 ճաշի գթալ կակաո փոշի, 100 գրամ կարագ, 3 ճաշի գթալ մեղր, ստացված զանգվածը լավ խառնում ենք, դնում գոլորշու վրա ու անդադար խառնելով հասցնում եռման աստիճանի։ Ավելացնում ենք նաև 1 թեյ գթալ սոդա ու հենց սկսի եռալը վերցնում ենք կրակից ու թողում հովանա։ Այնուհետև 750 գրամ նախապես մաղած ալյուրի մեջ ավելացնում ենք արդեն իսկ հովացած զանգվածը ու հունցում խմոր։ Իսկ երբ խոհանոցում կա կենվուդ ապրանքանիշի այս հրաշք օգնականը, ամեն բան ել ավելի հեշտ ու արագ է ստացվում։ Այս հզոր խոհանոցային մեքենայով հաշված րոպեների ընթացքում կարող եք պատրաստել իդեալական կրեմ, ցանկացած տեսակի խմոր առանց ավելորդ ջանքերի։ Խմորը բաժանում ենք 6 հավասարաչափ մասի, գնդում ու բարակ շերտով կրկնակում, որից հետո տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ, պատարակ հաղով ծակծկում ու թխում 200 աստիճանի տակ յուրաքանչյուր շերտը մոտ 5 րոպե։ Իսկ հիմա պատրաստենք կրեմը։ Թասի մեջ կոտրում ենք 2 ձու, վրան ավելացնում 1 բաժակ շաքարավազ, 3 ճաշի գթալ ալյուր կամ եգիպտացորենի օսլա, 1 թեյ գթալ վանիլին ու լավ խառնում։ Լցնում ենք նաև 750 մլ կաթ, սկզբից կեսը խառնում, նոր մյուս կեսը ավելացնում, որ գնդիկներ չառաջանան։ Հիմա դնում ենք գազօջախին ու անդադար խառնելով հասցնում եռման աստիճանի։ Այ այսպիսի զանգված պետք է ստացվի։ Պատրաստ լինելուց հետո երեսը ծածկում ենք ու դնում մի կողմ, պետք է սառչի։ Այնուհետև սենյակային ջերմաստիճանի կարագը լավ հարում ենք ու գթալ ավելացնում եփովի կրեմը։ Կենվուդ ապրանքանիշը հրաշքներ է գործում։ Ինձ պահանջվեց ընդամենը 5 րոպե կրեմ պատրաստելու համար։ Իր հզոր մեխանիզմի շնորհիվ կրկնակի հեշտ ու արագ է ստացվում։ Եվ չնայած կոմպակտ չափսերին, ունի բավականին տարողունակ տարա։ Ավելացնում ենք նաև կես տուփ խտացրած կաթ, կրկին հարում եւ վերջ։ Մեր շատ նուրբ ու համեղ կրեմը պատրաստ է։ Հիմա կրեմապատում ենք տորթը, վրան լցնում ջնարակ ու առնվազն 8 ժամով դնում սառնարան, որպեսզի փափկի։ Ես պահել եմ սառնարանում ողջ գիշեր։ Ջնարակի բաղադրատոմսը կթողնեմ նկարագրության մեջ, որպեսզի հոլովակը շատ երկար չստացվի։ Սիրելիներս, հենց հիմա սրտիկեք ու պահպանեք այս հոլովակը, որ չկորցնեք ու փորձեք դուք էլ պատրաստեք, վստահ եմ, որ շատ եք հավանելու։ Փափուկ, բերանում հալվող, անչափ համեղ կրեմով տորթ է ստացվում։ Իսկ կենվուդ ապրանքանիշի տեխնիկայով խմորեղենները ուղղակի հիանալի են ստացվում։ Սրտանց խորհուրդ եմ տալիս դուք էլ ձեռք բերեք ու վայելեք պատրաստման գործընթացը։ Կիսվեք այս հոլովակով նաև ձեր ընկերների հետ ու բաժանորդագրվեք իմ տնական բաղադրատոմսեր էջին, եթե մինչդեռ բաժանորդագրված չեք։